Սամիթի նպատակն է ամփոփել այս երկու տարվա գործունեությունը Օրիոնի կողմից իրականացված սպորտ անել հայկական էկոսիստեմին եւ նպատակ ունենք մեր պանելային քննարկումների ժամանակ բացահայտենք այն խնդիրները եւ լուծումները, որոնք առաջացել են, եւ մենք գտնում ենք ներկայեն այսօր էկոսիստեմում։ Մեր տեսլականը, որ ապագա 5 տարում ունենանք 10 յունիկորներ, այսինքն որոնք կմեծացնեն երկրի հարստությունը GDP-ին, իսկ 5 ընկերությունները, որ այսօր ներկայացնելու ենք, նրանք մենք չենք ներկայացնում որպես յունիկորն, ուղղակի իրենց աճի տեմպերը շատ արագ են եւ ուզում ենք ներկայացնել, որ նրանք հավակնորդ են դառնում հետագայում։ Իսկ մենք երևի մի ամսից կներկայացնենք 4-րդ ապագա Unicorn-ը։ Սամիթի նպատակն է ներկայացնել մեր տեսլականը, մեր ծրագիրը, ինչպես կարող ենք Հայաստանը ներկայացնել որպես tech-oriented երկիր, այսինքն փորձենք երկրի տնտեսության հիմնական շարժիչը ներկայացնել տեխնոլոգիական ընկերությունների միջոցով, փորձելու ենք ընկերությունների ներկայացնել կարևորությունը employees talk option-ների, որ երկրի մարդկանց բարեկեցությունը կբարձրացնենք որի միջոցով, այսինքն երկրի քաղաքացիները կարող են դառնալ մեծ ընկերությունների բաժնետերեր, որը կբերի նրանց բարեկեցության եւ երկրի աճին։ Եվ ինչպես գիտենք, որ ընկերությունների համար շատ դժվար է օրգանիկ աճից, փորձում ենք մեծ IT ընկերությունների անցում կատարեն դեպի acceleration աճ, այսինքն ձեռք բերեն միաձուլումներ անեն եւ mergers and acquisitions անելու միջոցով։ Քանի որ շատ կարեւորում ենք ֆինանսման զարգացումը Հայաստանի հարաբերությունում եւ բիզնեսներում, որպիսի այն ավելի խորանա եւ կարողանա հանրության համար մաչելի լինի, Ամերիաբանկը միշտ եղել է նորարար տարբեր բնակավարներում եւ կարեւորել է տարբեր նորարար ծրագրերի իրականացումը։ Այդ տեսանկյունից նաեւ մենք արդեն իսկ մի քանի տարի է ինչ զարգացնում ենք տարբեր էկոհամակարգեր, որոնք նպատակաուղված են ինչպես բիզնեսի կյանքի հեշտացմանը, այնպես էլ տարբեր կազմակերպությունները եւ կարողանան այդ էկոհարթակների միջև մենք հանդիպացնենք եւ պահանջը եւ առաջարկը։ Այդ առումով Ամերիաբանկը կարեւորել է այս իր մասնակցությունը այս միջոցառմանը եւ դարձել Platinium հովանավոր, եւ մենք նպատակաուղված աշխատում ենք տարբեր էկոհամակարգերի զարգացման ուղղությամբ, եւ մեր կարծիքով այս միջոցառումը կարևորագույն քայլերից մեկն է, որը կխթանի այդ համակարգերի զարգացումը Հայաստանի Հանրապետությունում։ Եթե մենք ներկայացնենք այն ծրագրերը, որը իրականացվում է մեր կազմակերպության կողմից, ապա դրանք մի քանի հատ են եւ իրենք նպատակաուղված են տարբեր էկոհամակարգերի ստեղծմանը, որոնք օրինակ հարթակ կարող են հանդիսանալ տարբեր product-ների մաչելի դարձնելու համար հաճախորդներին, եւ դա նպաստում է ոչ միայն նրան, որ համակարգերը ավելի ակտիվ են աշխատում, այլ օրինակ ժամանակի խնայողությանը, ծախսերի խնայողությանը, եւ սպառողները կարողանում են ստանալ իրենց համար նախընտրելի product-ը կարճ ժամանակատվում, իսկ բիզնեսների համար դա ստեղծում է հնարավորություն այսպես կոչված time to market-ը շատ կրճատել։ Այդ առումով մենք կարևորում ենք նման ծրագրերի իրականացումը, եւ ինքը հենց Ամերիաբանկը իր մոտ արդեն մշակել է մի քանի էկոհամակարգեր, որոնց մասով հիմա ընթանում են համապատասխան ընթացակարգերի մշակում, որ նրանք ներկայացվեն շուկային։ Մենք շարունակելու ենք մեծացնել համաշխարային partnership-ներ եւ համագործակցություններ ստեղծել տարբեր երկրների եւ տարբեր կազմակերպությունների համաշխարային ճանաչում ունեցող ընկերությունների հետ։ Մեր ծրագրերի մեջ մտնում է, բացի այդ 3 ընկերություններից, որ մենք ներկայացնում ենք այսօր, նաև ներկայացնում ենք 5 նոր ընկերություններ, որոնք ցույց են տվել շատ մեծ արագ զարգացում եւ իրենց ստանելու են համաշխարհային շուկա։ Ծրագրերի մեջ մտնում է համագործակցել Ernst&Young-ի, EY-ի, BDO-ի եւ Advice Consulting ընկերությունների հետ, որոնք մեր տեղական ընկերություններն են, եւ համագործակցենք շուկան կոնսոլիդացնելու ստարտափ կոնսոլիդացիայի համար։ Ինչու է հենց այդ 5 ստարտափ ընկերություններին ընտրել։ 5 ստարտափ ընկերությունները մեր BJJ accelerator-ը, որի մասին երևի լսել եք, դա New York-յան accelerator-ը, եւ մենք փնտրում ենք եւ գտնում ենք արագ զարգացող ընկերություններ, հատկապես ուշացում դարձնելով հայկական ընկերություններին, եւ նրանք մենք ընտրել ենք, որովհետեւ իրենք ցույց են տվել ընդհանրապես 1 տարվա կամ 10 ամսվա ընթացքում 10-ից մինչեւ 200 անգամ աճ։ Սա ցույց ենք տալիս մեր ընկերություններին, որ Հայաստանում մեր նույնիսկ մեր լոկալ շուկայում կարող են ցույց տալ շատ մեծ աճ, զարգացում
եւ մոտենալ համաշխարհային ստանդարտներին եւ ներկայացնել հայկական նորարարությունը ամբողջ աշխարհով մեկ։ Այսօր Ամերիաբանկը այդ թվային տրանսֆորմացիայի ուղղությամբ վրա է եւ մենք այսօր տեսնում ենք մեր աճը էկոսիստեմային մոտեցման ներքո եւ մասնակցելով նման միջոցառումներին եւ լինելով հիմնական հովանավորը մենք հենց կարևորում ենք այդ էկոսիստեմային մոտեցումը, որտեղ սա էլ է էկոսիստեմա, էկոսիստեմա ստարտափների, էկոսիստեմա ներդնողների եւ եթե մենք կարող ենք ձևավորել թվային հարտակներ, որոնք ներառում են թե ֆինանսական, թե ոչ ֆինանսական սերվիսներ, դա հենց դառնում է էկոսիստեմա։ Այսինքն մենք էլ չենք տեսնում ուղակի բանկային ուղություն, հա, բանկը դառնում է մի քանի ուղություններով էկոսիստեմաներ, որը նաև ներառում է ստարտափների հետ աշխատելու էկոսիստեման։ Ո՞րն է գլխավոր միտքը, որ ուզում եք փոխանցել։ Փոխանցել այն, որ այսօր բանկը արդեն հանդես է գալի որպես գործընկեր նոր, այսպես ասած, ձևավորվող եւ աշխատող ստարտափների համար, որ բանկը արդեն չի դիտվում միայն ֆինանսական սերվիսների տրամադրող, այլ թե ֆինանսական, թե ոչ ֆինանսական հարթակների տրամադրող, որտեղ տարբեր կազմակերպություններ, նաեւ ստարտափները կարող են աճել եւ զարգանալ։ I am on the board of directors of Armenian Society of Fellows. This society was formed recently and actually on the 26th ago we started our first conference in Venice. And the reason that it was done in Venice, as we know, it's one of our Renaissance centers throughout our history. That's why we're doing our convention there. The society right now, phase one, we have 162 academics and so forth. By the way, I'm one of the exceptions. I'm not an academic.